Ինձ համար խելացի կինը նա է, որի հետ ես կարող եմ հիմար լինել այնքան, որքան որ կցանկանամ։ Մահ միակ սերը, որ դու միշտ հիշում ես, դա առաջին սերը դա։ Մինչ մահ, առանց կիրք սեր չկա, չէ։ Սերը տարիք չունի։ Սիրում եք հիմա։ Հիմա թատրոնը կնոջ նման մի բան է, որ ասում եմ կնգաս մոտ ու դգնա, բայց սիրում եմ։ Հիմա այսօրում մոտ եք գնում։ Պիտի ամեն օր այնպես վայելես, ասես վերջին օրը, թե ինչ ուզում ես, բայց այնպես աշխատես, ասես անմահես։ Այս աշխարհում ինչ լավ բան կա, կամ օրենքից դուրս է, կամ չաղացնում է։ Մարմնավաճառի նման է, որ խմացնում են, շատ էի խմում։ Շատ էի խմում, ինչքան եմ ուզում եմ Դենի Դիդրոյից, Ժակ Ռուսոյից խոսեմ, ես երևանցի տղա եմ, կոնդում մեծացած, թանգարանում մեծացած, որտես բանը Արայել եմ ասում, հայոյում եմ, ողորմելի կյանքս երկարեց մի քիչ։ Ես դարձ մահը ծանր եմ տանում, չեմ հավատում, որ ես չեմ լինելու։ Իմ ինձ վազգեն առաջինն ապնքել։ Անկողնային, սիրային հարաբերությունները արդեն իրենց տեղը զիջելու են այլ հետաքրքրությունների։ Սուտ ես ասում, 100 ընկեր չես կարող ունենաս։ Ընկերն մարդն է, որը քո մասին ամեն ինչ գիտի, բայց այնուամենայնիվ քեզ սիրում է։ Բայց դա պատճառ չի, որ չարանաք։ Բաչիկ, մերսի։ Մերսի։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան գրուպ, գործընկերներ Armenia Wine, Կտուր AM։ Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տանը։ Ուզում եմ անչափ շնորհակալություն ասել բոլոր ջերմ խոսքերի համար, որ գրում եք եւ մեկնաբանությունների դաշտում, եւ ինձ հանդիպելիս։ Հավատացեք, դա ինձ շատ մեծ ուժ է տալիս, որպեսզի ես շարունակեմ նախագիծը եւ այն անեմ իհարկե մեծ սիրով եւ ջերմությամբ։ Եղանակը արդեն բացվում է եւ բնությունը կանչում է իր գիրկը։ Եթե գնալու եք Լոռի, ապա ես ձեզ համար ունեմ խորհուրդ եւ առաջարկ։ Լոռվա Դեբետ գյուղում փնտրեք եւ գտեք Դեբետ Life հյուրատունը։ Հյուրատունը ունի 4 համար, բոլոր համարները ունեն իրենց անհանգույցը եւ շատ գեղեցիկ են, շատ դիզայներական լուծումներով։ Պարզապես մի հրաշք Դեբետ գյուղում, որը տեսնում ես ու չես հավատում, որ կարելի է իսկապես այսքան գեղեցիկ կառույց եւ այսքան գեղեցիկ հյուրատուն պատրաստել։ Բացի այդ, անմիջապես կողքը հյուրատունը ունի իր շքեղ եւ մեծ ռեստորանը, շատ հետաքրքիր հեղինակային խոհանոցով, ճաշացանկը շատ հարուստ է, բոլորը կարող են գտնել ճաշացանկում իրենց քիմքին հարմար որևէ ուտեստ եւ իհարկե այն մոտեցումը, այն սպասարկումը, որ կա այստեղ, վստահ եմ բոլորիդ կհիացնի։ Սա իմ խորհուրդը Լոռի գնալուց, անկախ նրանից կգնաք Սանահին, կգնաք Հաղպատ, Օձուն, Դսեղ, անպայման անցեք Դեբետով եւ այցելեք կամ հյուրատուն կամ էլ ռեստորան կամ երկուսը միասին։ Շարունակելով իմ հաղորդումը, ուզում եմ ասել, որ այսօրվա մեր հաղորդումը լինելու է վստահ եմ եւ ինտելեկտուալ, եւ հումորով, եւ արվեստաշունչ, մի պարզ պատճառով, որ իմ տուն ռեստորանում հյուր է լինելու Նարեկ Դուրյանը, մարդ, ում դուք մշտապես խնդրում եք մեկնաբանություններում հրավիրել իմ տուն ռեստորան, դե ես էլ մեծ սիրով գնամ դուռը բացեմ։ Ներողություն, ուշ բացեցի։ Լավ է։ Գիտեք ինչ երկար եմ ձեզ սպասել։ Համեցեք։ Ոչինչ։ Պարոն Դուրյան, նախ թույլ տվեք շնորհակալություն ասել, որովհետև ինձ համար մեծ երջանկություն է ձեզ իմ տանը ընդունելը, իմ սերը, հարգանքը, հիացմունքը հայտնել այսպես տետատետ իրար դիմաց, շնորհակալ եմ շատ։ Ոտքս հաջողություն բերի այս տանը։ Շնորհակալություն շատ։ Շամպայնը բացելը ձեր վրա եմ թողնում, որովհետև այդ գործից վստահ եմ լավ եք։ Պարոն Դուրյան, մենք խմելու ենք Armenia Wine ընկերության Թարիրի լյուքս դասի խաղուն գինի է, հատկապես դուք համեմատելու շատ բան ունեք, եւ ֆրանսիական գինիների հետ, եւ վստահ եմ հայկական գինիների հետ, ուրախ կլինեմ ձեր կարծիքը լսել։ Մինչ բացում եք, ես չեմ կարող ուղղակի չասել, թե ամեն անգամ, երբ որ ես նոր հաղորդում եմ տեղադրում YouTube-ի իմ ալիքում, որքան շատ են մեկնաբանություններում գրում, խնդրում ենք պարոն Դուրյանին հրավիրեք, խնդրում ենք պարոն Դուրյանին հրավիրեք եւ ինձ համար մեծ պատիվ էր իհարկե, որ ստացվեց մեր հանդիպումը։ Վստահ եմ ուրախոր ենք անցկացնելու իրար հետ։ Ինչ պլաններ ունեք այսօր։
թատրոն։ Բայց այդ տխուր եք ասում, թե Չէ։ որովհետև sense թատրոն։ Ես գիտեք որ թատրոնը կնոջ նման մի բան է, որ ասում կնգաս մոտ ու դգնա, բայց սիրում է։ Կնոջ թե սիրուհու։ Երկուսն էլ։ Ավելի շատ։ Տարբեր նայած որ պահին ոնց ես մոտենում հարցին։ Այնպես որ նորմալ է։ Հիմա այսօրում մոտ եք գնում։ Կհասնեմ տեղ կհասկանամ։ Իսկ հետաքրքիր է ամեն անգամ կա այդ նվաճելու եւ ապացուցելու քո լավը լինելու, քո արժանի լինելու ֆակտորը, ինչպես օրինակ հենց նույն հարաբերությունների մեջ կին տղամարդ։ Պայթացնեմ։ Գիտեք ապացուցելու իհարկե որովհետև ստոպ չպիտի լինի կյանքում ոչ մի բանում ստոպ դու երբեք չպիտի համարես որ ինչ-որ մի բանի հասել ես իմ սկզբունքը դա է երբեք չպիտի համարես որ ինչ-որ մի բան է միշտ ինչ-որ մի բան պակասում է որովհետև միշտ սա ի տարբերություն ռեզին որ ասում են շատ ձգես կպատրվի չէ մարդը ինձ թվում է որ այն ռեզինն է որ ինչքան էլ ձգես չի պատրվի բայց պետք է անընդհատ ձգես եւ դրա մեջ մտնում է մասնագիտությունը դել իհարկե պետք է անընդհատ աշխատես, անընդհատ ապացուցես ինքդ քեզ, ապացուցես չէ, հաստատես, վերահաստատես, փնտրես, պրպտաս, կառուցես, սովորես, անպայման պետք է անընդհատ սովորես, երբեք ռուսի մի հատ խոսք ունի, վեկ ժիվի, վեկ ուչիս, դարերով ապրի, դարերով սովորիր, դրա համար դա շատ կարևոր է, այո, պետք է անընդհատ պահանջկոտ լինես քո հանդեպ, որովհետև որ հանգստացար, արդեն անկում է։ Գիտեք, այսպես խոսկաներություն ձեզ դատեցի, մի անգամ ես ներկայացման մեջ ասում եմ, մի անգամ մի շատ լավ կուզեն ունեմ, շատ ինքը ունևոր, մեծահարույց ես նույնիսկ կարող եմ ասեմ, Մոնտե Կարլոյում իր հարսանիքի ժամանակ այնպես եղավ, որ պատկերացնում եք, չի հարսանիքս։ Իհարկե։ Տրակում եմ այդպես տեղ են գնալիս։ Ես էլ։ Տրակում եմ։ Ես ելասի արի մենք հայտո կհանդիպենք կխմենք, բայց դե լավ, ստիպված գնացի։ Ուրեմն այնպես եղավ, որ երկու կողքը շատ հետաքրքիր մարդիկ էին նստած, շատ ահավոր հետաքրքիր մարդիկ էին նստած։ Այս կողմս մի հատ տարի, ես երևի մի 35 տարեկան էի, երիտասարդ էի դեր։ Մի այսպես մի քիչ խոչուչ մազերով, այսպես ժուժուգով, շատ արտիստիկ մի հատ տիպ էր նստած, այսպես քարակուսի կրեչատի կոստյումով բանվար, պարզվեց, որ Դեմիս Ռուսոսի մենեջերն էր և հայ, բոլսահայ էր։ Ձեր ասացի, իր ասացը կապ չի, բայց ուզում եմ պատմեմ ես դեպքը հետաքրքիր է, ուրեմն որ ասեցի, ճոճուխս ինչ գնես, ես դե թուրքերեն խոսքեր շատ էր, բոլսահայ էր։ Ասեցի դերասան եմ, ասեց մտի գրե ասեց, քեզի խորհուրդ մտամ մեր մասնագիտության մեջ բան ասեմ հիշիր, կուզես անոթի չլալ, շուրջը անոթի մարդ չի պիտի լա։ Ադաբու շատիկա չհասկացավ Դեմիսի մասին էր ասում։ Այս մի խորհուրդն է, որ ամբողջ կյանքս մնաց գլխուս մեջ։ Եվ սա, որը վերաբերում է ձեր հարցումին, տարիքով մի հատ մարդ էր, մի 75 տարեկան։ Բայց իրան լավ էր նայում, երևում էր, որ լավ իրան նայում։ Կողքը մի հատ 25 տարեկան, մի հատ դիցուհի։ Միասին էին, պարզ։ Ու մեկ պտտվում էր այդ աղջիկը, այդ ինչ ասեց բանը, դե բա, պատկերացնում եք իր համար այդ ինչ, ընկել է մամայի փորիկը, 25 տարեկան աղջիկ կողքը։ Ու անցած հեռախոսում կան, իտալերեն են, իտալացի էր։ Բայց ֆրանսերեն խոսում էր։ Խոսում էր գործին դնում էր, արդեն մի քիչ մեր կողքով խոսեցինք, բայց շուրիկ ասեցի լավ ես ապրում, գործ,
Սիրուն աղջիկ, ասեց, մտիկեր ասեց, ինձ նայի, ֆրանսերեն ասեց։ Ասեց, պիտի ամեն օր այնպես ապրես ու վայելես։ Ասեց վերջին օրդ լինի, բայց այնպես աշխատես, ասես անմահ ես։ Հետաքրքիր է, չէ՞։ Շատ։ Այս երկու արտահայտությունները, ես հետո ասեցի կուզենից, ես քո հասարակից մի երկու բան տարա, ինձ համար շատ կարևոր է, լավ եղավ որ եկա։ Այս երկու արտահայտությունները ինձ համար դարձան ձիվիզ, կարգախոս։ Կուզես անոթի չլալ, շուրջը անոթի մարդ չի պիտի լա։ Այո։ Պիտի ամեն օր այնպես վայելես, ասես վերջին օրը, թե ինչ ուզում ես, բայց այնպես աշխատես, եւ ես ավելացնում եմ մանավանդ ստեղծագործես, ասես անմահ ես։ Լավ նախադասություններ են, չէ՞։ Ֆանտաստիկ, վարպետ, շնորհակալություն։ Լավ լինեք դուք էլ։ Ես ինձ վերցրեցի այդ խորհուրդները նայել։ Այդպես է։ Շատ լավ։ Շատ է, ես միշտ կհիշեմ այդ երկու արտահայտությունը, միշտ։ Նա Բոլորիս կենացը մեր կենացը, խաղաղություն, բոլորիս առողջություն, բոլորիս մնացածը կճարենք։ Շատ լավն է։ Ինչո՞։ Թարիրի։ Իմ ամենասիրածն է։ Ես շոպան շատ եմ սիրում։ Ես էլ շատ։ Ես էլ։ Փթերով կարող էի հիմա, չէ, բայց կարող էի խմեմ փթերով։ Ես հիմա մի բան եմ անելու, որը գուցե շատերի համար անսովոր կլինի։ Առաջին նախուտեստը, որ մատուցելու եմ հենց խաղունգինու հետ, շատ տարօրինակ է լինելու այդ համադրությունը, որովհետև փորձելու դիտելու են ու ասեն, բայց ոնց, ինչպես կարելի է եւ այլն, բայց հիմա կպատմեմ դրա մասին։ Նախ մի հատ ուզում եմ այսօրվա ճաշացանկին անդրադառնամ եւ մեր հանդիպմանը։ Ուրեմն ես երկար մի քանի օր շարունակ մտածում էի, ինչ կոնցեպտ պիտի լինի։ Մեկ մտածում էի հայ-ֆրանսիական խոհանոցները խառնեմ իրար եւ ինչ որ հետաքրքիր մի բան ստեղծեմ, հետո ասում էի, չէ, վարպետի կարոտը ավելի հայկական, հետո ասում ինչ կարոտը եմ, արդեն մարդ է, հետո ֆրանսիական չեմ կարող մրցել այնպիսի խոհանոցներ է, այնպիսի խոհարարների է փորձել։ Եվ որոշեցի անել մի բան, որը երբեք չէի արել այս 3 տարվա մեջ։ Ես որոշեցի վերածել իմպրովիզացիայի իմ այսօրվա ճաշացանկը եւ ինչպես բոլոր կանայք բացում են սառնարանը ու տեսնում են ինչ ունեն եւ այդտեղից հորինում են այն ինչը որ կարող է ուրախացնել հարազատներին եւ նաեւ մտերմացնել, ինչու՞ չէ, որտեղ մենք գիտենք որ սեղանը մտերմացնում է։ Այնպես որ այսօրվա ճաշացանկի անունը դրել եմ իմպրովիզացիա։ Եվ զրույցին էլ հենց այդպես էլ պատրաստվել եմ, որովհետև նայում եմ անթիվան համար հարցազրույցներ, որոնցից մեկն էլ մենք ենք միասին ունեցել կեսգիշեր Նանսի շրջանակներում, եւ հասկանում եմ, որ կենսագրականի մասին խոսելը արդեն իհարկե վստահ եմ միշտ դարակներում մի բան ունեք պահած, որը կարող է նորություն լինել, բայց կենսագրական այսպես հարց ու պատասխանից հրաժարվեցի, դրա համար կարող եք բազմաթիվ հարցազրույց այլ վարպետից եւ որոշեցի ավելի շատ իրար հետ խոհափիլիսոփայական հանդիպում ունենանք, որովհետեւ ձեր կենսափորձը թույլ է տալիս անդադար լսել ձեզ ու տալ այն հարցերի պատասխանները, որ ոչ թե որպես հարցազրույցավար է հետաքրքիր, որ տան որ այսպես մի հատ ֆանտան լինի եւ սկանդալ լինի, այլ որպես մարդ ինձ իսկապես հետաքրքիր է ձեզանից լսել եւ վերցնել։ Գնամ բերեմ առաջին նախուտեստը։ Նոր որ ասեցիք ֆրանսիական ուտելիք կամ չգիտեմ ինչ մի բան հիշեցի, մի անգամ մտա ռեստորան, մատուցող պապարում դուրա նստած էր, շատ սիմպատիկ տղա էր, բայց մի բան ասեց անգագի էդիր հետո։ Ասեց ինչ եք ուզում, ասի վաուս ֆրանսիական բան չեմ կերել, ֆրանսիական ինչ ունեք, ասեց վայ մեր մոտ ֆրանսիական չկա, մեր մոտ մենակ եվրոպականն է։ Շատ լավ է։ Այսպեսի դարում ենք ապրում, այնպես որ այսպեսի բանը շատ հաճելի են։ Դե անցնեմ գործի։ Դուք
գիտեք, որ իմ սիրելի գործընկեր Վալան գրուպի համար այս տարին տոնական է։ Վալան գրուպը տոնում է իր հիմնադրման 25-ամյակը։ Եվ սա իհարկե շատ ուրախ իրադարձություն է, եւ ես անդադար ունենում եմ հանդիպումներ աշխատակիցների հետ, թիմակիցների հետ, լսում եմ նրանց պատմությունները, ճանաչում եմ նրանց եւ ուզում եմ հիմա ձեզ էլ ծանոթացնել մարդկանց հետ, ովքեր երկար տարիներ, անգամ 23-24 տարի աշխատել են հենց նույն ընկերությունում, Վալան գրուպում։ Ալվասեմ անջատի, սել են 3 հոգով, դրանից հետո զարգադալով բետրացել է կոլեկտիվը։ Վալան գրուպը մեր երկրորդ ընտանիքն, իմ ամենայն դեպս երկրորդ ընտանիքն է։ Ես օրվա մի մասը ստեղ եմ, մի մասը ընտանիքիս հետ եմ անցկացնում։ Ստե բոլորի իջություններ են, բոլորը։ Սարգիս Կարապետյանն էր ձյաձ ասում։ Ես ամեն տարի նշել եմ իմ առաջի աշխատանքային օրը։ Ավենդաերշանի կորիզից մեկը, երբ որ որոշեցինք, որ լինենք ցեխ ուղղակի, այլ լինի Վալան պրոֆ։ Վալան գրուպում կա հավասարակշռվածություն։ Ամենակարևոր հիմնականն է, որ ինձ այսքան երկար տարիներ պահելա ու պահում է, հուսով եմ երկար տարիներ կպահի այս Վալան գրուպում։ Բոլորի վերաբերմունքը իմ հանդեպ շատ լավ է, տանում են տարբեր տեղեր, հյուրասիրում են։ Բա նաև բետոն էին բարձրացնում, ասեցի հոպ, ստոպ, մի վարկան ես վռազամ։ Մտա վանայի մեջ եւ խնդրեմ։ Մեծ հպարտություն աշխատել Վալան գրուպում, որովհետև մենք միասին շատ երկար ճանապարհ ենք անցել։ Շատ հաճույքով ինձ գալիս են գործիում։ Ամբողջ օրը աշխատում ենք, երեկոն էլ ուտում խմում ենք, ուրիշ բան չկա, էլի։ Միշտ հաճելի է ծանոթանալ մարդկանց հետ, հատկապես ովքեր ունեն այդպիսի մեծ ներդրում այս կամ այն ընկերությունում։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել այսօրվա ճաշացանկը։ Այսօրվա ճաշացանկը լինելու է իմպրովիզացիա, ճիշտ այնպես ինչպես թատրոնում յուրաքանչյուր դերասան իրեն թույլ է տալիս իմպրովիզացիաներ անել։ Ես էլ այսօր իմ խոհանոցում եմ անելու, հատկապես որ այսօրվա իմ հյուրը վստահաբար կգնահատի այդ։ Կբացեմ սառնարանս, կգտնեմ մթերքները եւ իմպրովիզացիա կանեմ։ Ես վստահ եմ, այս համադրության հետ դուք համաձայն չեք լինի, բայց պատրաստելու եմ կարագով եւ բաստուրմայով նախուտեստ եւ մատուցելու եմ շատ գեղեցիկ։ Հարում ենք կարագը։ Մի փոքր ուրց եմ ավելացնում կարագին։ Կարող եք մատուցել եւ անհատական եւ ընդհանուր ափսեում։ Եվ վրայից էլ բոված, ծեծած, նուշ եւ անգույզ։ Հիմա պատմեմ ինչ ենք փորձելու։ Նախ մենք համադրելու ենք խաղուն գինին, շամպայնը եւ բաստուրման իրար հետ։ Ինչը վստահ եմ սկզբից։ Ինչ սա ինչ է։ Սա հիմա կասեմ ինչ է։ Հիմա սրան դեռ չեմ անդրադարձել, սրան եմ անդրադարձել։ Բաստուրմա շամպայն անկեղծ ասեմ առաջի անգամ եմ փորձելու, երբեք չեմ փորձել։ Բաստուրմա։ Շամպայնի հետ։ Շամպայնի հետ, այո։ բաստուրմա։ Սա մի ֆանտաստիկ համադրություն է, որը ինձ սովորեցրել է, այո, որը ինձ սովորեցրել է իմ շատ սիրելի լուսահոգի ընկեր Ժիրայր Ավանյանը, Դոլմամա ռեստորանի հիմնադիրը, եւ Հայաստանում ռեստորանային բիզնեսի կնքահայրը։ Եվ մի օր զանգահարեց, ասեց. «Ալես, կգաս մի հատ»։ Գնացի, ասեց, գիտես, ես երկար ժամանակ փորձարկել եմ շամպայնը եւ բաստուրման իրար հետ եւ հասկացել եմ, որ մենք ամբողջ աշխարհում պետք է այդ համադրությունը տարածենք եւ դա դու պետք է անես։ Դու պետք է Օդրի Հեբերնի նման հագնվես, շամպայնի բաժակը ձեռքդ լինի եւ բաստուրմայի հետ այդ համադրությունը պրոպագանդենք։ Ցավոք չհասցրեցինք, չստացվեց, բայց սա իմ ամենասիրելի համադրություններից մեկն է։ Հաջորդ սիրելի համադրությունը դա կարագի եւ բաստուրմայի համադրությունն է ինձ համար։ Միասին։ Միասին։ Դա սիրում եմ, դա գիտեմ։ Եվ կարագը հարել եմ, ինչպես տորթի համար կրեմն ենք անում։ Համեմել եմ ուրցով եւ ընդեղենով։ Եվ հուսամ ձեզ պետք է դուր գա։ Բայց եթե դուր չի գա, դուք հանգիստ կարող եք ասել դրա մասին։ Բաստուրմա եւ շամպայն չի լսել, ճիշտ ասած, առաջի անգամ պիտի փորձեմ։ Մերսի։ Փորձեմ։ Այո։ Ես դանակով կարող եմ բաստուրմա կտրեմ։ Այո։
Կարող եք ձեռքով էլ կտրել, Շամպանել ինչպես եք, ուզում եք։ շամպան։ Չէ, ինչպես ուզում Չէ, եք։ շամպանի հետ։ Չի խանգարում։ Չի խանգարում։ Շատ ես ազնիվ խոսք առաջարկում եմ փորձելու, բայց ես շատ բան եմ, բաց եմ փորձելու մեջ ուտելիքների։ Հա, ես տենց մարդկա ասում ես, վայ, չէ, չեմ էլ փորձի, բան չէ, ես շատ բաց եմ ուտում, ասում չէ, կամ ասում այո։ Ահա։ Շատ դժվար։ Բա կարակը։ Նախ խմում ենք հետո ենք կծում, թե կծում ենք հետո ենք խմում։ Իսկ մենք կծում ենք հետո ենք խմում։ Լավ։ Գնացինք։ Գծեցինք։ Ինչ հասկացա։ Այ միշտ զաբարել լինելու։ Մի հատ եկացեմ, էլի հասկացա։ Ես վախով սպասում եմ։ Չէ։ Էնպես։ Էնպես։ Հա, ձերը չի։ Անկեղծ ցա։ Գիտեք ինչու ասեմ, ես կարող եմ բացատրեմ ինչու։ Սուր եւ նուրբ համերի, հա, գիտեի որ դա է լինելու։ Նայեք, ինքը անկեղծ ասեմ հետաքրքիր միտք կա։ Ու ոչ թե որտեղ դուք եք արել դրա համար ասում։ Ու ես ես անկեղծ ուրիշ բան էլ ասեմ, վստահ եմ շատերը կհավանեն։ Վստահ եմ։ Բայց ես այնքան շամպանի սիրահար եմ եւ բաստուրմայի, որ ինձ համար իրանք միասին մի տեսակ, չգիտեմ, չեն համադրվում։ Կան բաներ, որ ես շատ եմ սիրում, որ այսպես տանձով եւ պաղպաղակի համադրությամբ, բայց սառով է, պաղպաղակը սառն է, ինքը տակն է, տանձով կամ խնձորով։ Ահա։ Կան այսպիսի բաներ, որ տաք սառը կամ չգիտեմ, քաղցր աղի, բայց այստեղ ինձ համար մի քիչ Չնայած ասեմ, այնպես չի, որ բան չէ։ Բայց հիմա հիշելու եք ու վերադառնաք, հետաքրքիր բան ասեմ։ Կարող է։ Հա, մի քիչ ժամանակ, որտեղ ես էլ առաջին անգամ որ փորձեցի, այսպես եմ որ ոնց, չէ, հնարավոր չէ։ Հիմա իմ գլխում պայքար է, որ ավելի ուժեղ, որներ ավելի։ Գիտեք, արդեն ամբողջ կյանքներս պայքար է, հիմա մենք ուտելիքի մեջ մտենք պայքար ենք, թե որը ում է հաղթում։ Ինձ միշտ հետաքրքիր է, երբ որ մեծանում ենք, ինչ է լինում։ Տարբեր հարցերում, տարբեր հարցեր։ Շամպանի շատ լավն է։ Լուծում։ Ինձ էլ է դուր գալիս։ Իսկապես լավն է։ Հա։ Իսկապես լավն է։ Ինձ միշտ հետաքրքիր, ինձ միշտ հետաքրքրում է, որտեղ ինքս էլ կյանքի այն էտապում եմ, երբ հասկանում եմ, որ մեծանում եմ։ Չեմ փոքրանում հաստատ, դե մինչև այս բանը չեմ մտածել դրա մասին, հիմա արդեն սկսում եմ մտածել։ Ու ինձ սկսում են բաներ հետաքրքրել, որ ես չգիտեմ մեծ ժամանակ ոնց է լինում։ Օրինակ սիրահարվում ես, թե չես սիրահարվում։ Սիրում ես, նույնը չի։ Ես միշտ համարել եմ իմ կարծիքն, իմ համեստ կարծիքը։ Սիրահարվում ես կյանքում ընդամենը մի անգամ։ Եվ անպայման շատ ջահել ժամանակ, ու անպայման այդ սիրահարվելը միշտ վատ ավերջանում։ Սիրահարվել ինձ համար սահմաններից դուրս խենթության, ռոմանտիզմի գագաթնակետ, անպայման տառապանք, անպայման։ Կարող է ինքը ոնց որ մի հատ sense պարտադիր մի հատ sense փոքրիկ դրախտում դժողքի կտորի կա, որ դու պիտի դրանով անպայման անցնես։ Ունեցել եք։ Իհարկե։ Կպատմեք։ Կարող եմ պատմել, ես շատ սիրահարված եմ եղել մի աղջկա 8-րդ դասարանից, որը ինձ վրա, բայց խենթի նման, խենթի բանաստեղծ, միջև ունեմ, հիմա ունեմ բանաստեղծություններ եւ այլն, որ ինձ վրա ուշադրություն չէր դարձնում բացարձակապես եւ 10-րդ դասարանում նոր ուշադրություն դարձրեց, այն էլ վերջում 2 տարի ես գժի նման իրան սիրել եմ եւ մենք այո միասին մանեկանք մինչեւ առաջի կուրսի վերջում 1 տարի։ Գիտեք, որ ասում են սովետի ժամանակ խիստ, բացարձակապես մենք շատ ազատ այդ առումով ապրում էինք։ Իսկ ո՞նց եղավ որ սկսեց նկատել ձեզ։
Ես շատ չեմ կարող այդպես կոնկրետ ասեմ, բայց շատ աշխատեցի դրա վրա։ Մենք լավ ընկերություն էինք անում, մենք մի խումբ էինք 3-4 հոգի, երկու տղա, երկու աղջիկ եւ մի աղջիկ էլ կար, գիտեք աղջիկներ կան, որ միշտ ընկերները տղաներ են։ Այո։ Որ միշտ մեր դեսպանն են, ուղարկում ենք մեր սիրած աղջիկի բոտ։ Այդ աղջիկը շատ աշխատեց ինձ համար։ Ու այդպես մանեկանք մի տարի ու հետո ինքը գնաց, ինքը ավելի մեծ Այդ մի տարին ինչպեսին էր։ Ախենտանալիք։ Երբ ոչ գրիպ եղել, ոչ բան եղել եւ այլն, ես արդեն առաջի կուրսում էի թատերական ինստիտուտի, ինքը ընդունվեց կարծեմ Բրյուսել, թե չգիտեմ համալսարան, դե գիտեք արդեն որ տարբեր կուրսեր, տարբեր բաներ, ուրիշ լրիվ շրջապատ, միջավայր, բնական է որ դա պիտի գա, բայց շատ ծանր տարա։ Ինքը ձեզ թողեց։ Այո, ինքը գնաց, այո։ Ես չեմ նեղվում։ Ես գիտեք ինչա, պիտի ամեն ինչից դաս քաղես։ Իհարկե։ Ես չեմ նեղվում, բացարձակապես, սելավի, այդպես է, կյանքը այդպես է։ Գիտեք ինչքան անհետաքրքիր կլիներ, եթե ամեն ինչ այսպես մեղրի նման ամեն ինչ լավ լիներ։ Հետաքրքիր չի։ Իսկ փորձել եք այս տարիների ընթացքում հետ գնալ, հետ բերել։ Չէ, ես հետո շատ եմ սիրել մի քանի անգամ, այնպես որ ես սիրելն էլ իր հերթին խնդություն է մի հատ, որը չի համեմատվում։ Նայեք, սիրահարվում ես սրտով, սիրում ես ուղեղով, որտեղ սիրտը իհարկե գործում է, բայց այնուամենայնիվ դու մի քիչ ավելի սիրահարվելու ժամանակ ուղեղ չկա։ Բայց ինչ հավես է։ Այդ երևույթը չկա, հավես է ես ընդունում եմ։ Գիտեք Պլատոնը ասել է, սերը դա ծանր, լուրջ հոգեկան հիվանդություն է, դա Պլատոնի խոսքերն է, ես չեմ ասում։ Իսկ սիրելը հարգավ նորից ես կապվում ես եւ այլ սիրել եմ նորից մի քանի անգամ սիրելն էլ է շատ մեծ հզոր երևույթ է։ Իսկ հիմա որ հետ եք նայում, բոլոր են կանանց ում սիրել եք, կա ինչ-որ մի հատ ընդհանուր Ներողություն ասեմ, մի բան էլ ասեմ, պարզապես սիրահարվելը գրադուս աստիճան չունի, ինքը մաքսիմալ, այսպես փեջը միլիոնի վրա դրած է։ Սիրելը ամեն սեր իր աստիճան ունի փեջի, կա որ շատ է սիրում, նվազ է սիրում, դա համար սիրելուց ազատվել ավելի դյուրին է։ Կարող է մեկին սիրես, հետո մի ամիս տարապես, մեկին սիրես, 3 օրից մոռանաս, մեկին սիրես 1 տարի, բայց այն մի անտերը բաց չի թողնում։ Մինչև մահ միակ սերը, որ դու միշտ հիշում ես, դա առաջին սերը է։ Մինչ մահ։ Հատկապես չստացված։ Պիտի չստացվի, որովհետև եթե ստացվի, դա առաջին սեր չի, դա վերջին սերն է։ Պիտի չստացվի։ Իսկ հիմա որ նայում եք եւ ձեր այսպես կյանքի կանանց ուսումնասիրում եք մտովի, կա ինչ-որ մի հատ ընդհանուր գիծ բոլորի մեջ, որ դուք կարող եք ասել, այ էս եմ սիրում կանանց մեջ։ Գիտեք, Բալզակը մի հանճարեղ խոսք ունի։ Ինձ համար խելացի կինը նա է, որ ես կարող եմ հիմար լինել այնքան, որքան որ կուզեմ։ Գիտեք ինչա, կինը պիտի լինի կողքը, բայց եւ չլինի։ Նույնը տղամարդը, ես ձեզ ասեմ։ Կստացի, զույգերում դա շատ կարևոր է։ Զույգը պիտի վրա տեսպես բանը բարձած չլինի։ Ես սիրում եմ ինտելեկտ։ Բայց ես չեմ սիրում որ ինտելեկտով անընդհատ խեղդեմ։ Ինտելեկտախեղտ խեղդեմ թե չէ։ Գիտեք ինչ այդ մրցումը բանը կինը հանճարեղ խոսք է։ Ես ինձ համար խելացի կինը նա է, որի հետ ես կարող եմ հիմար լինել այնքան, որքան որ կցանկանամ։ Հանճար Բալզակը։ Իհարկե։ Այսինքն ամեն ինչ ասված է, այստեղ ամեն ինչ ասված է։ Եվ կարելի է նույնը հակառակը կնոջ մասին ասել, ինձ համար տղամարդը խելացի նա է, որի հետ ես կարող եմ հիմարանալ այնքան ինչքան որ կուզեմ։ Իհարկե ունեն ընդհանուր բաներ։ Իհարկե լինում է, որ բնությունը զարմանալի բաներ ունի, էմոցիաները, բնությունը, բանը։ Գիտեք, սիրելն էլ կա ուղեղով ես սիրում, կա աչքով ես սիրում, կա, այդ էլ կա։
Այսինքն մարմինը տեսնում ես, աչքերը տեսնում ես, քիթիկը տեսնում ես ու էլ չես նայում այստեղ ինչ կա։ Դե որ մեջ մի բան լինի լավ է, բայց կարող է եւ չլինի, այդ մի շատ ծանր վիճակ է։ Հասկանում եք, կա որ շարմն է սիրում, շարմը։ Իսկ սեր առանց գիրք մազերը այսպես անում, դու խենթանում ես։ Ինքը խենթանալիք է, առանց գիրք սեր չկա, չէ։ Ես չեմ հավատում, որ առանց գիրք սեր կա։ Առանց սեր գիրք այո։ Այդ այո կա, դա կա։ Բայց առանց գիրք սեր չկա, չի կարող լինի։ Դա պլատոնիկ սեր է արդեն։ Դա, չգիտեմ, գուցե կան որ այդպես բաներ սիրում են, դա իրաց հաճույք է պատճառում։ Ես դեր նորմալ տղամարդ եմ, ես այդպես դեր այդտեղ չեմ հասել։ Հիմա եթե դրամատուրգիայով հետ գնանք իմ առաջին հնչեցրած հարցին, այս տարիքում սիրելու եւ սիրահարվելու եւ պրոյեկտենք ձեր կյանքի պատմության վրա։ Ես ոչ մի գարանտիա չունեմ։ Ցավոք, բարեբախտաբար իհարկե, սերը մի բան է, որը չի պլանավորվում։ Որ պլանավորվել ինչ լավ կլիներ, ոչ կխանդեինք, ոչ կտարապեինք, ոչ սկզբից կծրագրեինք ամեն ինչ, ես չգիտեմ, այո, ես կարող եմ, գիտեք, համաշխարհային գրականությունը հիմնված չի, բայց լեցուն գործեր կան, որ 60 տարեկան տղամարդու սեր, Սիրանու դե Բերժերակ հանճարեղ գործը, եւ լեցուն այդպեսի գործեր կան, տարիք չունի սերը, սերը տարիք չունի։ Սիրում եք հիմա։ Հիմա։ Չէ, հիմա չէ, հիմա հանգիստ չէ։ Հիմա հանգիստ։ Եվ այս ամեն ինչի ավարտը հիմա հանգիստ։ Թատրոնը։ Բայց ես չեմ, հետո մի բան էլ ասեմ, գիտեք, տարիքի հետ իհարկե փորձում ես ինքնապաշտպանություն մեջը, որովհետև գիտեք ինձ հիմա ինձ համար շատ ծանր կլինի 67 տարեկանի սիրեմ, տառապեմ, հիմա ես ուրիշ պրոբլեմներ ունեմ տարիքիս հետ կապված, ավելի դեղեր, բեղեր հիմա ընկնեմ խասել, դրա համար տարիքի հետ, դրա դեղը չկա, հիմա տարիքի հետ դու մեքենայաբար քո մեջ այդ իմունիտետը սիրո դեմ առաջանում է, որ ավելի փնտրում ես դինամիկա, երիտասարդություն, ավելի sense, որովհետև գիտեք ինչ է, հիմա տառապել, բաժանվել, ես դրա ոչ ժամանակ ունեմ, ոչ անկեղծ ասեմ, իսկ վախը կոմֆորտը խախտելու։ Ինչը։ Կոմֆորտը, որովհետև հասկանալի է, չէ՞ որ քո կյանք մեկը մտնում է, կոմֆորտը փոխվում է, իհարկե դառնում է ուրիշ մի բան, հետո է դառնալու ուրիշ կոմֆորտ, բայց այդ պահին հասկանում ես, որ կյանքդ ամբողջովին փոխվելու է։ Այդ վախերն էլ կան։ Իհարկե կան, բայց նայեք, հիմա այնպես չլինի, որ ես մի քիչ այնպես ինձ վրա շատ եմ ոսում, ես քանի որ Փարքասո կարդացել եմ լեցուն, ուսումնասիրել եմ այս թեմաները, դա իմ ամենակին սեր եւ այլն ամենասիրած թեմաներն են, որոնք շարժիչ ուժ են աշխարհիս։ Չնայած այսօր խաբեբայությունն է դարձել շարժիչ ուժ աշխարհի, բայց սիրո մեջ խաբեբայություն կա, ոնց որ հերո չենք։ Ես որ հանկարծ զգում եմ, որ սկսում եմ ինչ-որ կապվել, վայ, ասես ուշադրություն դարձրեցի մեկի վրա եւ այլն, ես մի անգամից իմ հետ սկսում եմ կարվել եւ այդ բանը իմ հետ փորձում եմ կամ ճիշտ ուղղությամբ ուղղել, դա ճիշտ կողմ դեպի ուղղել։ Գիտեք, հիմա խոսելը հեշտ է, ես այդ շատ լավ կարող եմ այստեղից հիմա դուրս գամ, նստեմ տաքսի, տաքսովարորդը լինի կին, ասի բարև ձեզ ու ես այնտեղ փլվեմ։ Շատ հնարավոր է, որովհետեւ չկա օրենք, չկա օրենք։ Մի մատի շարժումի վրա կարող է սիրահարվել ու խենթանալ։ Չկա օրենք, չկա։ Ոչ ոք դրանից ապահովված չի, Փառք Աստծո։ Viva l'amour։ Այո, կեցեր սերը, այո, խենթանալիք բան է սերը, այո։ Կապվածությունը, սերը, այդ ամեն ինչը, խենթանալիք բան է, դե շարժիչ ուժն է աշխարհից։ Ես չգիտեմ արդյոք մրգի կամ բանջարեղենի գողը գող է թե ոչ, բայց ես մի անգամ ինչ մեղքս թաքցնեմ լորի գնալուց ճանապարհին մի գյուղ կա, որտեղ կաղամբ է շատ աճում, ես մեքենաս կանգնացրեցի եւ մտա անծանոթ մի մարդու այգի ու այնտեղից գողացա մի մեծ գլուխ կաղամբ
ու չեմ ամաչում մի տեսակ դրա համար, դա կարակ պարտանում եմ, որ այդքան ինձ երջանկությունը պատճառել այդ կաղամբը, որ մեր գյուղի մարդիկ աճեցրել էին, այնպես որ ումից որ գողացել եմ, ձեզ հատուկ շնորհակալություն այդ կաղամբի համար, առհասարակ գյուղերում շատ եմ շրջում, դուք գիտեք, եւ չեմ կարողանում չնկատել այն տանիքները, որոնք վնասված են կամ էլ ազբեստից են։ Չեմ դադարում հիշեցնել, որ ազբեստից տանիքները մեր առողջության համար շատ վնասակար են։ Դրա համար իմ գործընկեր կտուր EM-ը առաջարկում է փոխարինել հին կտուրները բոլորովին նորով կամ էլ վերանորոգել այն կտուրները, որոնք վնասված են։ Եվ դրա համար հեշտացրել է ձեր կյանքը։ Այսուհետ դուք կարիք չունեք գնալու բանկ, դիմելու ապառիկ գործարքների համար, դուք ընդհանրապես պետք է զանգահարեք 812 կարճ հեռախոսահամարով եւ կտուր EM-ի աշխատակիցները ձեր փոխարեն ամեն ինչ կանեն։ Այնպես որ անցեք գործի։ Պատրաստելու եմ թարմ կաղամբով աղցան, նախուտեստ, ուտեստ, տաք աղցան։ Դուք վերջում կգրեք ձեր կարծիքով ինչ ուտեստ էր սա։ Կտրում եմ կաղամբը։ Եվ ինձ որ լսեք, կաղամբի վրա սխտոր կքսեք երկու կողմից։ Կաղամբը տապակում ենք։ Սկսում եմ համեմել աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, մի փոքր օրեգանո, այս ընթացքում կպատրաստեմ թանձրուկը, մածուն, թարմանանուխ, մի փոքր սխտոր, քիչ, բավական է։ Կաղամբը կարող ենք հանել, քանի որ երիտասարդ կաղամբ է, շատ փափուկ է ստացվելու։ Դրան ավելացնում եմ նեխուրի տերևներ, նեխուր, խնձոր։ Ես պարզեցի, որ փոքրիկ բողկ ունեմ, այնպես որ բողկ էլ կավելացնեմ։ Համեմի տերևներ և դնում եմ թանձրուկը։ Առաջարկելու եմ աղցանի հետ փորձենք թարիրի վարդագույնը, արենի վարդագույն մուսկատ և սիրա խաղողների բլենդն է։ Սամ ճիշտ ջերմաստիճանում պահված։ Զարամանալի մի բան ասեմ, վարդագույն գինին իմ ամենասիրած գինին եմ։ Ման հենց տաքերը գալիս են, ես միշտ վարդագույն գինին, միշտ։ Եվ պատմեմ ինչ ենք փորձելու, շատ թեթև, տապակած կաղամբով, մածունի թանձրուկով և թարմ բանջարեղենով, մրգերով թեթև աղցան, որը հուսամ այսպես խուտուտ կտա մեզ։ Իսկ ում ռեցեպտն է։ Իմ։ Այդպես, իմպրովիզացիա։ Այո։ Լավ լինենք։ Լավ լինենք։ Շատ լավն է, ես չի ճանաչում ես մանրական։ Շատ լավն է։ Փորձենք։ Անպայման։ Շատ համեղ եմ։ Բրավո։ Շնորհակալություն։ Ռաբլեն իզուլ չի գրել, էլի։ Մեկ գանգացիելի մեջ։ Անարդա այս աշխարհում ինչ լավ բան կա, կամ օրենքից դուրս է, կամ չաղացնում է։ Ճիշտ չի։ Կամ օրենքից դուրս է, դրա համար դատում էր, կամ չաղացնում է։ Ճիշտ չի, արդար չի։ Ոնց եմ նախանձում մարդկանց, որոնք կարող են ուտել ու չչաղանան։ Դա ձեզ չի սպառնում։ Ես տարիներով կարող եմ դիետա անեմ, հետո մի հատ այսքան մի բան ուտեմ,
լցվեմ մի Պարոն Դուրյան, բայց մի հետաքրքիր բան ասեմ, օրինակ դե այդպես է, չէ, հիմնականում ավել քաշը շատ հաճախ իհարկե ստիպում է մտածել նվազելու մասին, նիհարելու մասին եւ այլն, բայց կան մարդիկ, ովքեր իրավունք չունեն նիհարելու, շատ նիհարելու։ Օրինակ ես չեմ պատկերացնում ձեր դերերը, այն բոլոր դերերը, որոնք հենց ձեր վրա են կարված, էլի։ Խաղաղ օրինակ, չգիտեմ, 50 կիլոգրամում մի տեսակ չի գլխիս մեջ օրինակ կարճ միացում կլինի դրանից։ Ես այդ համաձայն եմ, բայց ինչպես որ նոր ասում ենք, այնուամենայնիվ ամեն ինչ չափ ունի սահմանում։ Ես մի մոմենտ շատ լցվեցի ու ես մի բան ասեմ, այնպես չի որ ես այդպես ես սիրում եմ համեղ ուտել, բայց շատ ուտող չեմ։ Համեղ այո։ Բայց որ ասեմ նստեմ մի 10 հատ խինկալի ուտեմ վրայից մի տաբակա բանը, ես տենց ուտող չեմ։ Պարզապես հիմա չգիտեմ ինչքանով հետաքրքիր է դա ասեմ, իմ մոտ խնդիր կար, չէր մարսվում, ոչ մի բան չէր վառվում։ Ինսուլինից պատճառով եւ այլն եւ սարսափելի լցվում է, նույնիսկ չուտելով լցվում է։ Իսկ ես մի բան հասկացա։ Ինչ ուզում եք արեք, մի չաղացեք։ Նույնիսկ հիմա հակաբն բան ասեմ, ծխելն էլ, որովհետեւ ծխելու մեջ հարգավ շատ ռիսկ կա։ Բայց եւ ռիսկ կա, որ ես մարդ գիտեմ, մինչեւ 100 տարեկան ծխելը ոչ մի բան չի եղել։ Բայց ես տարիքով չաղ մարդ չեմ ճանաչում։ Հետաքրքիր բան ասացիք։ Քաշը չկա կամ։ Ծխելը կա կամ։ Նա կարող է տոկոսային առումով 80-ը այո, 20-ը ողջ կմնաս, բայց տարիքով մարդ գեր, ես չեմ ճանաչում։ Մեկ ասում են, դե որտեղ տարիքը առնում են, նիհարում են, եղբայր մերանք տարիքն ես առում, չեմ նիհարում։ Տենց բան չկա։ Գեր մարդը երկար չի ապրում, որովհետև ամեն ինչի վրա է ազդում, ամեն ինչի։ Իսկ երիտասարդ տարիքում հաշտ էիք ձեր արտաքինի հետ։ Ես շատ նիհար եմ եղել։ Ես սուսերամարտիկ եմ եղել։ Ես Ֆրանսիա եմ գնացի 50 կիլո։ 50 կիլո։ Բայց որովհետև գիշերային աշխատանք սկսեցի անել։ Ռեստորաններում, բարերում նվագում էի։ Կամ փորձում էի նվագել։ Չէ, հետո սկսեցի նվագել։ Գիշերային կյանք էր, առավոտ մինչև 7-ը։ Ու այնտեղ գիտեք ոնց է, այնտեղ դաշնակահարին, որ գոհ են քեզանից փող չեն տալիս, խմիչք են ուղարկում։ Ասում են ինչ ա ուզում, խրգեք։ Մարմնավաճառի նման է, որ խմացնում են, մոտավորապես այդ շատ էի խմում եւ հետո տուն գնալուց առաջ մի հատ լավ ուտում էի, ինչ որ մնացել էր տալիս էի ես ուտում։ Եվ ես 4-5 տարի այդպես աշխատեցի։ Ընդ որում մի ռեստորանից մյուսն էի գնում, մի բարից մյուսն էի գնում, մի բարից 2 ժամ էստեղ, 2 ժամ էստեղ, 2 ժամ էստեղ, 2 ժամ էստեղ եւ սարսափելի լցվեցի։ Իսկ կորցնելը շատ դժվար է, լցվել այնքան հեշտ է։ Իսկ հիմա հաշտեք։ Հիմա հաշտ եմ, այս օպերացիան որ արեցի, հիմա հաշտ լինեմ, տեղ չկա։ Հաշտ լինեմ, մեկ որ սայլալով կամ մի տեղով անցում եմ, որ դուրս ուտում են, տղայի քնաստաղց է։ Դե չմոռանանք էլի, ես այնուամենայնիվ ինչքան էլ ուզում եմ Դենի Դիդրոյից, Ժան-Ժակ Ռուսոյից խոսեմ, ես երևանցի տղա եմ, կոնդում մեծացած, թանգարանում մեծացած, արայել եմ ասում, հայոյում եմ եւ այլ, որ տղեկս ես նստած տեսնում եմ, էլի տղայքով ես նստած ուտում խմում եմ, անենց եմ ուզում դստեմ հետները, սենց բաժակը լցնեմ, մի շիշ արաղ էի խմում ես, քնամ սենց հանգիստ։ Հիմա ասում տղեկ ասեմ 1000 2 շիշը մեկ էի խմում, բայց հարցը չի։ Բայց այս օպերացիայից հետո հիմա խեղճացել եմ, բայց չեմ դժգոհում։ Իհարկե։ Չեմ դժգոհում, որովհետև վստահաբար ողորմելի կյանքս երկարեց մի քիչ, որովհետև հաստատ շատ վատ էի։ Ընդունված չի, երբ կանայք տղամարդկանց կոմպլիմենտներ են անում, բայց պիտի ասեմ, որ իսկապես հրաշալի տեսք ունեք։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Թարմ, երիտասարդ,
Աշխուժ, ինչպես միշտ։ Աշխատում եմ, անընդհատ ես ինքս ինձ վրա, հետո գիտեք ինձ աշխատանքը ինձ շատ ապահում։ Ահա։ Շատ ապահում։ Ես անընդհատ ասում եմ, վայ, գնում եմ Հանգստան։ Հիմա օրինակ նոր եկա, գնացել էի Հանգստանալու մեր գյուղը Ֆրանսիա։ Եկա Մեր գյուղը Ֆրանսիան շատ է դրս։ Որ գյուղն է։ Վերնոն քաղաքի մոտ Նորմանդիա։ Ահա։ Օ։ Եկա բնություն։ թարմ ուժերով, 2 օրից լղկեցի, որովհետեւ շատ եմ աշխատում, բայց գոհ եմ։ Հիմա նորից եմ գնում մայիսի 25-ին։ 10 օրով եմ վերցրել օթանավը, բայց այն օրը մտածում եմ փոշմանը, որովհետեւ ես 2-3 օրից ես որ չաշխատեմ, ես խենթանում եմ։ Գիտեք, աշխատանքը երևի ապրելու ամենամեծ ստիմուլը մոտորը դա աշխատելն է։ Դա անհնարին է չաշխատել։ Իվերջ ամենահասարակ բանը կապիկը ոնց մարդ դարձավ աշխատանքով։ Այսինքն Դուք հավատում եք, որ կապիկը մարդ դարձավ։ այո։ Իսկապես։ Ես Դարվինի էվոլյուցիային հավատում եմ։ Մանավանդ մարդիկ կա, որ տեսնում եմ, ասում եմ Դարվինիզմի շատ չեն հեռացել։ Ապացուցում եմ։ Դարվինի մեջ։ Ուսմունքը ամբողջովին։ Ես հավատում եմ այդ էվոլյուցիային, հա։ Իսկ ծերանալուց վախ ունեք։ Դե արդեն վախենամ, չվախենամ հասնում եմ։ Գիտեք, ինչ ֆրանսերեն մի լավ խոսք կա, փորձում եմ հայերեն թարգմանեմ, չեմ կարողանում, ֆոֆեղավեք։ Դրանով պիտի ապրես։ Այսինքն, գիտեք, դրա դեմ պայքարես ոչինչ չի փոխում, մեկը ինքը գալու է։ Չէ, բայց էգզիստենցիալ այդպես բաներ ունենում եք։ Ես իրան ընդունում եմ այնպեսին, ինչպեսին ինքը կա, փորձում եմ իրան ծանր եմ տանում, հարգավ ծանր եմ տանում, բայց իհարկե ծանր եմ տանում։ Ես դրանից մահա ծանր եմ տանում, որովհետև ես չեմ հասկանում դա, ես չեմ հավատում, որ ես չեմ լինելու։ Մի տեսակ ինձ համար դա շուտ մարդին չի ցավախենում, բանից որ չի հասկանում։ Ես մահը չեմ հասկանում։ Չնայած ես ինքս աթեիստ եմ։ Ահա։ Բայց մոմ եմ վառում, այս էլ է զարմանալի պարադոքս։ Որովհետև ընդհանրապես առանց հավատքի ապրել անհնարին է։ Իսկ ո՞նց եք աթեիստ դարձել։ Գիտականորեն ես ավելի հավատում եմ, որ հավը ճիճու է ուտում, մենք հավին ենք ուտում, ճիճուն մեզ։ Ես այդ ցիկլին գիտական ավելի հավատում եմ։ Որտեղ մեկը կա նստած, գնում են գալիս, բայց ես դրան չեմ հավատում, բայց որ ինչ որ մի բանի հավատում եմ եւ խենթի նման, ես չգիտեմ ինչին եմ հավատում, բայց անհավատ ապրել դա անհնարին է եւ դրա համար է որ ես մտնում եմ եկեղեցի անհնարին է ես մոմ չվարում, ես չգիտեմ ում եմ մոմ վարում, եթե ինքը այդ բան կա Երևի նկատում ա որ ում եմ վարում, չգիտեմ, բայց ես այդպես լրջորեն, որ այնտեղ նստած են կողքի երկուքի, չգիտեմ, բան ես այդ չեմ հավատում, գուցե սխալ եմ ամենայն մեծագույն հարգանքով հավատացյալների հանդեպ, որտեղ նորից եմ կրկնում, իմ զատից Վազգեն առաջինն ա կնքել, այնպես որ ես միակն եմ, որ ինքը այդ խաչը բայրը եւ ինձ այո, վիապարա, այո։ Ես չգիտեի։ Այո։ Եվ ուզում եմ ասեմ, որ հարգավ հավատում եմ։ Կարելի է այստեղ ասել կրոնամոլ չեք, բայց ունեք հավատք։ Հա, հավատք ունեմ, իհարկե հավատք ունեմ։ Եվ ծերությունը գիտեք մի բան է, որը պիտի գա, ուզենք չուզենք, պիտի իր հետ գիտեք մահվանից այն օրը մտածում եմ, մահվանից ինչ ես, ինչ կա վախենալու անխուսափելիից, ինչ վախենաս։ Գիտես ինչ է։ Այդ մի բանը գիտես։ Իմիջայլոց այդ առհասարակ մահվան հանդեպ այդ զգացումը, երբ որ բարձր է լինում, հա թանաթոսը։ Մարդիկ կան դրա վրա շատ ֆիքսված են։ Ես երկար մտածում եի դրա մասին, երբ մի անգամ կարդացի, չեմ հիշում հիմա ով էր ասել, ասում է պետք չի վախենալ մահից, որովհետև երբ կանք մենք, չկա նա։ Էպիկուր, այո, երբ կա մահը, չկանք մենք։ Այս դեպքում արդեն մեկը չենք հանդիպում։ Երբ մենք այստեղ ենք, ինքը չկա։ Չկա, երբ նա կա, այստեղ մենք այստեղ չենք, այո։ Այո, դրա համար մի փոքր այսպես բալանսի է բերում, էլի, ասես լավ, մեկը այսպես ասած չես տեսնելու է։ Ես ավելի ասեմ, հետաքրքիր բան ասեցիք այդ նախադասության վրա, ասեմ մի բան։ Ուրեմն ես չգիտեմ ինչքանով ասա հետաքրքիր հիմա։ Ամեն ինչը հետաքրքիր է, պարոն Դուրյան։ Ես որ ասում են 40 տարեկանի
կրիզիս, չէ, տղամարդը 40-45 տարեկանի ես այդ մահվան բանով չէի քնում, վեր էի թռնում, շատ վատ էի ինձ զգում։ Ֆրանսիա բժիշկները դեղորայքի էին, ասեցին ինձ, որ այդ մահվանից ես վախենում, 40 տարեկանի կրիզիսն է, որ անցնում ես, ինչ է խնդիրը, 40 տարեկանում դու արդեն օրգանիզմդ ուրիշ ձև է սկսում ապրել, բայց դու ուզում ես վայելել այնպես, ինչպես վայելել ես 25 տարեկան, ուղեղը դեռ չի հասունացել, բայց մարմինդ արդեն այն կողմը անցնում։ Եվ այդ վախը մահվան եւ այլն բժիշկները ինձ դեղեր էին տալիս հանգստանալու, բան գիտեք, որ գիշերը քննեմ, բան, մի օր այդպես տուն նստած այս վիճակի մեջ չէի աշխատում, չէ, շատ լավ չէի, հեչ լավ, մի 4-5 ամիս։ Մեծ գրադարան ունեմ, հանեցի Էպիկուր ձերքիզն ու հենց այդ նախադասությունը կարդացի, գիրկը ծալեցի, դեղերը քսեցի ախ։ Ինձ էլ է դա օգնել դրա մասին չմտածեմ։ Շատ հանճարեղ է։ Եթե շատ խորը փիլիսոփայական մտածես, մենք մահվանի ինչ կապ ունենք։ Մենք ստուր է ինքը չկա, բայց որ ինքը գալիս է, մենք չկան կապի։ Իհարկե, սա մի քիչ ավելի, իհարկե շատ փիլիսոփայական է, որովհետև բավական է շատ մտերիմ մեկին կորցնես եւ շատ երիտասարդ տարիքում դու հասկանում ես, որ մահը տեսնում ես հենց, որովհետև դու ես մնացողը եւ դու ես տեսնում։ Այդ կրիզիսների հետ կապված նաեւ տարիքի հետ արդեն, իսկ այդ վախը, որ մարմնական հաճույքները քիչ-քիչ իրենց տեղը զիջում են արդեն օրինակ այլ հետաքրքրություններին, այս վախերն էլ են առաջ գալիս։ Ինչ առումով մարմնական հաճույքներ։ Հենց մենակ են, որ օրինակ հասկանում ես, որ կյանքի ինչ-որ մի էտապում անկողնային, սիրային հարաբերությունները արդեն իրենց տեղը զիջելու են այլ հետաքրքրությունների։ Գիտեք ինչա, դա էլ է նորմալ, որովհետև ես ներկայացման մեջ մի նախադասություն եմ ասում եմ շատ անարդար է, որ ինքը բնությունը այնպես է կարգադրել, որ տղամարդը միայն 50-անց ցավոք միայն 50-անց նոր է սկսում կյանքից մի բան հասկանալ։ Այ մի օր արթնանում է, ու մեկ էլ տեսնում որ ամեն ինչ ուրիշ ձև է տեսնում, ուրիշ ձև է հասկանում, ընկալում, ցանկանում, բայց ավաղ մարմինդ այդ ցանկությունների հետևից վազելու ոչ ժամանակ ունի, ոչ էլ ինչ մեղքս թաքցնեմ հնարավորություն արդեն։ Երևի այդպես է, որովհետև գիտեք ինչա, աչքը դառնում շատ մեծ դեր խաղում։ Էսթետիզմը փոխվում է, ու դա այդքան էլ վատ չի, ասեմ ձեզ։ Եթե դիմացդ իհարկե անենց չեն հագնվում կամ քսվում կամ ուրցնում իրանց, որ սիրտդ կանգնում է, մի քիչ էսթետիկայով բաներ ես տեսնում, ականջներդ լսում ես, ուրիշ ձև ես ընկալում, հասկանում եք, այդ հաճույքները, անկողինային ինչպես որ ասեցիք, իրանք ուրիշ ֆորմայի մեջ են հագնվում։ Այնպես որ բնությունը ամեն ինչի այդ մասին մտածել է, ամեն ինչի մասին մտածել է։ Պիտի ընդունես։ Այո։ Դուք շատ եք երիտասարդների հետ շփվում։ Այո։ Եվ հաճախ լսում ենք հատկապես ավագ սերնդից, դե մենք էլ ենք արդեն քիչ-քիչ ավագ սերունդ դառնում, մենք էլ ավելի երիտասարդներին ենք ասում, որ շատերն են ասում, ես այդ կարծիքը չեմ կիսում, գլխանց կարող եմ դրա մասին ասել, որ դե լավը չեն երիտասարդները, մեզ նման չեն, տափակ են, անհետաքրքիր են, ամբովանդակ են եւ այլն։ Հիմա եթե այս իմ ասածը մի պահ մոռանանք, որ մեսիջները, այսպես ասած, հատուկ չպարտադրեմ, ինձ ձեր վերլուծությունն է հետաքրքիր այսօրվա երիտասարդների։ Սիրում եք իրենց։ Գիտեք, նախ սկսենք նայած, որ երիտասարդներին միշտ սիրում են։ Հիմա գալիս ենք երկրորդ հարցին։ Մենք նույնը կլինեինք, եթե օրինակ չունենայինք։ Իրանք մեղք չունեն, իրանց օրինակը հեռախոսն է այսօր, իրանց բերել են, դրել են այդ հիմարությունը իրանց առջև, իրանք դրա մեջ ով ուզում է, կարդում է, հետաքրքրվում է, նույն հեռախոսով լավ բաներ է գտնում, որտեղ հեռախոսը հանճարեղ երևույթ է։ Եթե ճիշտ օգտագործես, հանճարեղ բան է։
ինտերնետը խենթանալի կբանա, եթե ճիշտ օգտագործես։ Բայց այդ ամեն ինչը, եթե ինքը կարող է Saga of Forsyth-ը այդ 10 քանի տոմ գիրքը 2 էջով կարդաշուտ ու գա քննության, եւ իրան ոչ ոք չի ասում ոչ, պիտի կարդաս, Դա քեզ է պետք, որովհետև բացատրում ահավասիկ արդյունքը։ Բոլորը այդպես չեն։ Եթե հետները աշխատողներ լինեն, գիտեք, դրա համար օրինակ մշակույթի մասին խոսանք, քանի որ մշակույթի մարդիկ։ կուրսը ինստիտուտում պիտի 18 չանցնի։ Այո։ Որպեսզի այդ 18-ում կարդացնես, անալիզ անել տաս։ Մենք 10 հոգի ենք, 12 հոգի ենք, 4 վարպետ ունեինք, 4 վարպետ։ Բա, ախր այդպես կանգնել ասել երիտասարդները ասենց, ես էլ եմ ասում։ Հա բայց ախր ով է իրանցով զբաղվում։ Ամեն ինչից այսպես այդ բոլոնյան սիստեմը կրթության դա կատաստրոֆա է, դա հանելա պետք։ Այո։ Դա ջնջեց ինտելեկտը համաշխարհը։ Ես վաղը մինիստրն եկամ պրեզիդենտից, առաջինը դա կարգել եմ։ Իսկ ինչ կբերեք։ Բազմաձև ամեն ինչից պետք մարդ պիտի ամեն ինչից տեղյակ լինի։ Այդ դրա իմաստը ինչ է, որ դու եթե բժիշկ ես, վերջ, բժշկությունից մի քայլ, այս կողմ ասում ես Լուվրը ինչ է, ասում է մետրո։ Նպատակը դա է։ Դու քո մասնագիտության մեջ ծառայի։ Սասունցի Դավիթը արցան։ Այն կողմ չգնաս։ Հա։ Մի անգամ իմ աղջիկը շատ հետաքրքիր բան ասաց, ինչ որ այդպես խոսք եղավ իրենց սերնդի հետ կապված, ասեց. «Մամա, դուք եք մեզ դաստիարակել, բայց»։ Ճիշտ ասում։ Ճիշտ ասում։ Ճիշտ ասում։ Ինչ որ դու ցանեցիր դնել կհնձես։ Այդ երեխեքով ով է զբաղվում, ոչ ոք չի զբաղվում։ Ով է զբաղվում, իրան թվում է թե շատ է զբաղվում։ Ոչ, այդպես չի, մեզնով ոնց է զբաղվում։ Բայց իհարկե ուրիշ բան էլ կա, այդ երեխեքները իրանք իհարկե իրանք էլ գիտեք ինչա։ Հերմի ջան, թատերը երեք էի պատմում մեր երեխեքին։ Ահա։ Մենք ընդմիջմանը որ դուրս ենք գալիս մեր ինստիտուտում, ընդմիջումին, կպնում էինք պատերին։ Այս կողմից Աճեմյաններ անցնում, այն կողմից Խապլանյաններ անցնում, այնտեղ Մետաքսե Սիմոնյաններ ծխում, այնտեղ մեր Մկրտչյաններ, այստեղ Խորենաբեմ, ասես պատերին կպած, այսպես ման էինք գալիս։ Երեխեքը ինչ։ Կիսամերկ, ինչ-որ հիմարություններ, ամերիկյան ապուշ ֆիլմեր։ Ինչպես ասում էին մեր ուսուցիչները, ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Շատ համեղավ։ Ես առաջարկում եմ մենք ավարտենք մեր աղցանը, փոխենք ուտեստը եւ շարունակենք զրույցը Մեծն թատրոնի մասին։ Դա։ Այժմ պետք է պատրաստեմ տաք ուտեստը եւ քանի որ մի փոքր ավելի դիետիկ, ավելի թեթև սնունդ պետք է պատրաստեմ նաեւ վարպետի համար, մտածեցի, որ կարելի է պատրաստել կոտլետներ, բայց շոքեխաշած։ Դրա համար անցնենք գործի։ Հավի կրծքամիսը կտրատել եմ եւ նախապատրաստել եմ։ Սպիտակ հացը թրջում եմ կաթով եւ թողնում ենք մի փոքր մնա։ Կտրում եմ սպիտակ սոխը, մանրացնում եմ, սոխը տապակում ենք տաք բուսայուղի մեջ։ Սոխը մի թեթև տապակելուց հետո վերցնում ենք մի մասը և թողնում ենք սառչի։ Խավի կրծքամսի վրա աղ ենք անում,
ավելացնում ենք կաթի մեջ թրջած հացը, օրեգանո, մի փոքր կարմիր պղպեղ, նայում եմ տենում ստեղ ինչ կա, ինչ ուզում եմ ավելացնում եմ, էլ ինչ կարամ ավելացնում, լավ ընթացքում կհասկանամ, հարում ենք, բուսայուղով տապակվող սոխի վրա ավելացնում եմ նաև կարակ, ավելացնում եմ գազար, դափնու տերև, հազրևարդ, սխտոր, ավելացնում եմ ջուր, հիշում եք չէ, շոգ է խաշում ենք կոտլետները, կրծքամսին ավելացնում եմ նաև թեթև տապակած սոխը։ Սոուսին ավելացնում եմ աղ, սև պղպեղ և Armenia Wine ընկերության տակառ սպիտակը ես այսպիսի փոքրիկ շշերով եմ գնում, որովհետև հարմար են և սոուսներ պատրաստելու համար և երբ ուզում ես ճաշին մեկ բաժակ սառը սպիտակինի վայելել և միայնակ ես այդ պահին և իհարկե սա հրաշալի տարբերակ է, որ գինու շիշը չբացես և չմնա, այնպես որ խորհուրդ եմ տալիս դուք էլ ձեռք բերեք։ Հիմա ամենակարևորը ձեռքերը թրջում ենք և սկսում ենք մեր կոտլետիկները ձևավորել։ Մատուցում եմ կոտլետը։ Դուք ինձ երես եք տալիս այս։ Ես սիրով եմ դա անում։ Մերսի։ Մեր վարդագույն գինին կշարունակենք, Հաճիկով։ փորձելու ենք հավի կրծքամսով կոտլետ, որը եփված է սոխի մեջ գինով և համեմունքներով։ Ջին։ Հուսամ կհավանեք։ Գինին է շատ լավն է, իսկապես շատ լավն է։ Փորձենք։ Շատ համով եմ։ Իսկապես համով եմ։ Ես հավատում եմ։ Իսկապես համով եմ։ Ըս աղացել եք։ Հարել եմ։ Հա։ Բայց կաթով եւ այլն, որտեղ բամբակի նման է ստացվել։ Բամբակի ինքը շատ փափուկ էր, շատ հալվեց։ Իրանից ինչ պարզապես հալվեց, շատ համեղ է։ Շնորհակալություն։ Մոլոդից, շատ լավ։ Գոհեք ինձանից։ Շատ կարող ամենու կամ հյուր։ Ես վայ չեք պատկերացնում, ես կուզենամ 10%-ին մի հատ 7-ին։ Ընթացքում է մի հատ սուրճ։ Ընտիրա։ Ստոպ Տուր Բագրատ ջան, վայելենք։ Պարոն Դուրյան, շարունակելով երիտասարդների թեման, բայց այսպես բերելով լինք անելով թատրոնի կողմ դեպի, հա, որովհետև դուք այն մարդն եք, որ այսօր ամենաշատն է երիտասարդների հետ աշխատում թատրոնում եւ հավաքում լավագույններին եւ առաջարկ անում եւ միասին բեմադրություններ անում։ Իսկ թատրոնում երիտասարդների մուտքը ինչպես է գնահատում, վարպետության իմաստով, ռուսերեն բառ կա, հա, объем այդ объемի իմաստով որպես արտիստներ, թե էլի այդտեղ էլ կոնֆլիկտ ունեք։ Չէ, այդպես կոնֆլիկտ չունեմ, կան շատ լավ երիտասարդներ կան։ Գիտեք, մի քիչ ինստիտուտը որ ես միշտ հարգել եմ թատերական ինստիտուտ, որ ասում են բան չկա սովորելու, ճիշտ չի։ Ինստիտուտից սովորելու բան կա, իհարկե, ու պես չի կացել, որ ինստիտուտը քեզ մի անգամից այնպես կդարձնի, բայց դու պիտի սովորես բազան, բայց հետո դու ինքդ պիտի կովորայել աշխատես, այնպես չի, որ մենակ ինստիտուտը պիտի քեզ տա։ Բայց մի խնդիր կա, որ ես ինձ նեղում է այսօր։ 21-րդ դար ենք, ես հիմա կգամ երիտասարդներին։ Այսպեսի արտահայտություն կա, եւ այն ամենը ինչ պետք էր ասել Շեքսպիրյան ոճով, Շեքսպիրը արդեն վաղուց ասել է։ Մի քիչ պետք է ուրիշ ձև սովորացնել այս երեխեքին, մի քիչ ուրիշ այսօր թատրոնի արտահայտչական միջոցները փոխվել են, նույնիսկ ակադեմիական, որը պիտի մնա ակադեմիական,
ակադեմիական թատրոնը պիտի մնա ակադեմիական թատրոն։ Իրանց միսիան ուրիշ է։ Իրանք այդ մանումենտն են, կլասիցիզմի պահպաններն են։ Մենք ուրիշ։ Մասնավոր թատրոնները ուրիշ, ոչ մեր մասնավորները, նույն պատանի հանդիսատեսը եւ այլն եւ այլն։ Երբ Ֆրանսիայում ասում են պետական թատրոնները դա ծառայես հիմքն են, իսկ մասնավոր թատրոնները ճյուղերն ու տերևները։ Իսկ մեկ առանց մյուսի ոչ միայն պետք չի։ Բայց հիմնված են այնուամենայնիվ ակադեմիզմի վրա։ Ուրեմն այս երեխեքին երկու բան կա, որ պետք է շատ ուշադրություն դարձնել ինստիտուտում։ Առաջինը սովորացնել դրան վաստակել։ Այս երեխեքը չգիտեն իրենց ներկայացնել։ Դա շատ կարևոր է։ Անցյալ անգամ մի դասախոսներից մեկը ասաց, հա բայց դրա համար ագենտներ կան, հա բայց դու պիտի ագենտից ընտրել իմանաս, որտեղ առաջին քեզ խապուղը ագենտը տա։ Նախ ագենտն էլ քեզ պիտի ընտրի։ Հա, չէ, բայց քո առաջին խապուղը ագենտը տա։ Այո։ Չէ, առաջին քեզ խապուղը ագենտը տա, ու ագենտը չի տանում քեզ մեկին ներկայացնի, որ դու փող վաստակես, ինքը գնա արացի։ Ինքը սառնալը պիտի լցնի, չէ։ Ուրեմն դու պիտի ագենտից էլ կարողանաս քեզ տախես ճիշտ է կեմպես, որպեսզի ինքը քեզ ընտրի։ Եվ երկրորդ, այսօր արտահայտչական միջոցները բեմական փոխվել են։ Բրցել է։ Դեկլարացիան։ Չորրորդ պատը գրեթե վերացել է։ Այո, այո։ Հասկանում եք, այսօր թատրոնը երկխոսություն է արդեն հանդիսատեսի հետ։ Եթե ժամանակին պատը կար, գալիս էին նայում էին, անհասանելի էին դերասանները իրենց։ Այսօր կոկնամ, այս բացում, կոկտա ամեն ինչ։ Եվ դու սրան կոնկուրենտ ես։ Ինչքան էլ ինտելեկտուալ մարդ դալիճում նստացնի, դու սրան կոնկուրենտ ես։ Միևնույնն է։ Ուրեմն երիտասարդները պետք է մի քիչ այնպես մտնեն թատրոն, որ հասկանան, որ 21-րդ դարում են թատրոն մտնում։ Ոչ թե օրինակ վերցնեն հինը եւ այսպես դեպերով խաղան։ Իսկ ո՞րն են պահանջները։ Սա ինձ նեղում է։ Էտա երկխոսություն պիտի լինի, պիտի խոսեն։ Ոչ թե խաղան։ Պիտի խոսեն բեմի վրա։ Ես շատ եմ ասում, որ այսօր մարդիկ չեն գնում նայեն Ժիրար Դեպարդյոն Սիրանո դե Բերժրակի կերպարում, գնում են նայեն Ժիրար Դեպարդյոյին Սիրանո դե Բերժրակի վիճակներում, նույնը չի։ Այո։ Նույնը չի։ Ուրեմն դու պետք է դու մնաս, այսինքն եթե դու չար մարդ ես խաղում, մենք ես էլ ունեմ մեջ ես չարություն դուք էլ ով կա բոլոր։ Ուրեմն դու պիտի քո չարը հանես, քո ինդիվիդումը պիտի մնա բեմի վրա, բայց դու քո չարը հանի եւ կպցրու այդ կերպարին, ոչ թե լրիվ այդ կերպարը վերցրա, երևում է, որ սուտ է երկու մարդ է բեմի վրա, դու այդպես ինչ ես, դու խաղում ես ինչ-որ մեկին։ Իսկ Կարլ Չապեկը հանճարեղ բան է ասել է, վայ այն թատրոնին, որտեղ բեմի վրա մարդու փոխարեն, ողջ մարդու փոխարեն դերասան ես տեսնում։ Դերասան չպիտի տեսնես։ Դա համար ես միշտ ասում եմ իմ երեխեքին, խոսեք, չեք խոսում, երգում եք։ Դա համար շատ հաճախ գնում ես ներկայացման, տեքստը այնտեղից գալիս է, բեմից էր հասնում ու կորում։ Իսկ ինչ վիճակ է ժամանակակից դրամատուրգիայի եւ թատրոնի համագործակցության մեջ։ Շատ բարդ հարց։ Շատ ես վստահ եմ կան պիեսներ, որ գրվում են, չեմ կասկածում։ Ինչ մեղքս թաքցնեմ, այնպես չի, որ շատ եմ կարդում ես այսօր, ինչ մեղքս թաքցնեմ, բայց գոնե մեկը դեռ ինչ չի ասել, այս գործը մի հատ կարդա, շատ լավ գործ է, որ ես վազելով կարդամ։ Կամ մի դրամատուրգ ասի եկեք հանդիպենք կարդացեք գործը։ Կլինի, եղել է մեկ-երկու անգամ, չեմ գնացել ես, չի տարել ինձ, չի գայթակել։ Գիտեք, հիմա այնպես չստացվի, ես լավն եմ բոլորը վատ, բացարձակապես ես էլ բաներ ունեմ, բայց ինձ չի տարել։ Ժամանակա պետք երևի, գիտեք, ժամանակա պետք։ Այնուամենայնիվ սովետական դպրոցը ուրիշ էր, լավն էր այդ առումով։
ինտելեկտի առումով, գրականություն սովորելու առումով, բանի առումով ժամանակ է պետք։ Ասում են շատ լավ գրողներ կան։ Գրքի վաճառքը ասում են շատացել է, ես շատ եմ ուրախանում, շատ եմ ուրախանում, շատ եմ ուրախանում։ Չէ, ժամանակակից գրականություն իհարկե ունենք, դրամատուրգիայի մեջ էլ ունենք իհարկե մի քանի դրամատուրգներ, ովքեր թատրոնի համար, Անուշ Ասլիբեկյան, Սարան Ալբանդյան, Կարինե Խոդիկյան։ Ապրեք, վայ, Կարինե ջան, կներես, Կարինե ծերացել եմ, Կարինե Խոդիկյան, այո, իհարկե ունենք, հարգավ, ունենք, բայց կուզենայի, որ մի քիչ ավելի կոմեդիայի մեջ քիչ կա։ Գիտեք, կոմեդիան շատ դժվար ոչ։ Շատ Սարսափին այսօր կոմեդիան դարձրել են կոմեդիան դա չի, դա բացարձակապես կոմեդիա չի, դա մասխարայությունը կոմեդիա չի, անեկդոտ պատմելը կոմեդիա չի, կոմեդիան դա ոչ է, Մոլիեր, Գոլդոնի, Կոցի։ Իսկ ամենայն հարգանքով վստահ եմ ամբողջ թատերաշխարհի վերաբերմունքը ձեր հանդեպ, բայց այսպեսի մի տեսակ սնոպական վերաբերմունք կա ձեր հիմնած թատրոնի շուրջ, թե չէ։ Ես չեմ նկատում։ Թշնամիներ շատ ունեմ, չուզողներ, թշնամիներ, երևի ունեմ, ինձ թվում է կունենամ էլի, փառք Աստծո, բայց չեմ զգում, չէ, բոլորն էլ ուզում են որ գալիս են մեզ մոտ էլ չեն ուզում գնալ, սիրում են մեր թատրոնը եւ այլն։ Չէ, ես հետո գիտեք ինչ կա, ես բավականին զարմանալի բան եմ ասում, երևի փակ մարդ եմ։ Ես շատ չեմ թույլ տալիս ինձ մոտենալ։ Եվ որ ասում եմ ես 100 ընկեր ունեմ, սուտ ես ասում, 100 ընկեր չես կարող ունենալ։ Ընկեր այն մարդն է, որը քո մասին ամեն ինչ գիտի, բայց այնուամենայնիվ քեզ սիրում է։ Այո։ Այդտենց 100 հոգի գտնել անհնարին է։ Իհարկե։ Հասկանում եք, իմ շրջապատը, ասեմ ձեզ, 5-6 հոգի են, շատ այսպես ունեմ ծանոթներ լեցուն, բարև, ոնց է սիրում եմ շատ այդ մարդկանց բան։ Ու հետո իրանք գիտեն, ես չեմ, եթե մի բան լսեն, գանին ասեն, ես կնեղվեմ, ես իմ աշխարհում ինձ համար սուսիկ-պուսիկ աշխատում, ես ոչ մեկին չեմ խանգարում, թող ինձ էլ չխանգարեն, ես սուսիկ-պուսիկ աշխատում, ես չեմ տեսել սնոբ հանդեպ իմ Չէ, այդպեսի բան չեմ տեսել, չեմ կարող այդպեսի բան ասել։ Պարոն Դուրյան, մի բան եմ ուզում փաստել, ոչ թե դա ուզում եմ քննարկել, որովհետև ես ինձ համար դա որպես փաստ եմ վերցրել, եթե համաձայն չեք լինի, կարող եք ասել։ Վերջին շրջանում հանդիսատեսը բավականին ակտիվ է եւ կարող եմ փաստել, որ թատրոններում անշլագներ են լինում, տոմսերը շատ արագ սպառվում են, քիչ-քիչ վերանում է այն կուլտուրան, որ կան տեղում տոմս առնեն, որովհետև հասկանում են, որ այլևս կարող են տոմսերը սպառված լինել on-line տարբերակներով են գնում, նախապես են գնում, պատրաստվում են եւ այլն եւ այլն։ Այ որ կետից եղավ այս փոփոխությունը։ Կամ ինչից կարող էր լինել, եթե վերլուծենք։ Չգիտեմ, հետաքրքիր բան եք ասում։ Չգիտեմ, երևի այնուամենայնիվ հոգևորի ինստինկտը հիմարության դեմ իմունիտետը սկսեց աշխատել։ Ես հավատում եմ, որ ռենեսանսը վերածնունդը լինելու է։ Գիտեք, միշտ եղել է մռայլ դար, միշտ։ Հիմա մենք այդ մռայլ դարից, հիմա մենք նախա վերածնունդի մեջ ենք։ Լույսի շողը թե։ Ես հավատում եմ, որ վերածնունդը լինելու է։ Հեռախոսը ճիշտ են օգտագործելու, ինտերնետը ճիշտ է օգտագործելու, ես հիմար իրար գրել, իրար վիրավորել, իրար չգիտեմ ինչ, ֆիլմերը նորից լավն են դառնալու, կինոները, թատրոնը, վաղուց ինձ ասում էին թատրոնը վերանալու է, ես միշտ ասում եմ թատրոնը չի կարող վերանալ։ Ուղիղ շփումը չի կարող վերանալ, դա անհնարին է։ Ինձ թվում է այդ իմունիտետը հիմարության դեմ սկսեց զորանալ։ Անմակարդակ կովիդ սկսեց վերանալ, այդպես անվանենք, հա, այդ զավզակությունները, կովիդ, ճակետների մեջ։
Ես հավատում եմ, որ վերածնունդ լինի։ Ես շատ ուրախ եմ իմիջիայլոց։ Ես տեսնում եմ, լսում, նայեցեք, շատ վատ բաներ էլ կան ինձ համար։ Թխում են ներկայացումները։ Ոնց որ չգիտեմ, մի պոնչիկ թխել։ Ոչինչ։ Այստեղ մի վատ բան կա։ Հանդիսատես կա, որ չի հասկանում վատ պոնչիկ կորնա, լավ պոնչիկ կորնա։ Գնում է վատը նամը ու համարում է, որ դա է չափանիշը պոնչիկի, քանի որ առաջի անգամ է պոնչիկ ուտում։ Սա է խնդիր, մենք իրան կորցնում ենք։ Ժամանակա պետք որ հետ բերի։ Բայց ոչինչ։ Էտա կոնկուրենցիան դա է։ Ով կմնա, ով չի մնա։ Հիմա Սելավին 50 տարեկանից եմ խաղացի։ Ես 2 օրից էլի խաղում եմ։ Ամեն օր։ Այսինքն քանի տարի անում 17։ Ուզում եմ ասեմ կմնա, չի մնա։ Լավ, թող շատ եղնեն, թող շատ եղնեն։ Այո։ Եվ քանի որ խոսեցինք, որ շուտով Սելավի ներկայացումն է լինելու, եկեք մեր հանդիպումը ամփոփենք, մի քիչ հողեղեն, բայց այդ կարևոր ինֆորմացիայով հասկանանք ինչ է սպասվում Բոհեմ թատրոնում, հյուրախաղեր գիտեմ, որ ունեք, եւ նաեւ խոսենք ֆիլմի մասին, որտեղ նկարահանվել եք, որ մարդիկ իմանան թե ինչ նորությունների սպասեն ձեզանից։ Ուրեմն նախ ֆիլմից սկսեմ, վերջերս երիտասարդներ եկան ինձ մոտ, ամոթին ազգանունները չգիտեմ, պրոդյուսեր անունը Գոր, պրոդյուսերի անունն էլ Գոր, եկան նախ Կրիստինային մեր տնօրենին Հովանեսյանը զանգել էին, որ ֆիլմ կա ուզում ենք, որ պարոն Դյուրանը խաղա իրա վրա ենք գրե, բանը, սենց աֆերիստ ժուկ հայ, բայց համով գյուղապետա, որ իր նպատակն է, որ գյուղում միշտ 100 մարդ եղնի, որտեղ եթե 100 մարդ չեղավ գյուղում, գյուղապետի պաշտոնը հանվում է։ Գրանցում է այդտեղ եւ այլն։ Ու ես շատ հավանեցի, որ sense պատմեցի, դուրս եկա, որտեղ դրա մեջ համաֆերիստություն կա, համելիք հայրենասիրություն կա, որ գյուղը պահում է, էլի, մեկը մյուսին փաստորեն օգնում է, էլի, պարադոքս է, էլի, չարը լավ գործ է անում։ Նպատակն արդարացնում է միջոցները։ Ապրեք, այո, ասեցի, ընդ որում լավ ձևով, ասեցի, օքեյ, խոբան, Կրիստինային ասեցի, ես ինչ պայմաններով կնկարվեմ, ես ուզում եմ անպայման շեշտեմ, որովհետև ես ինձ լավ եմ զգում։ Կրիստինան, որ իրանց ասել էր պայմանները, դե տղան ջահել տղաներ են, իմ այդպես մեջքներին անբաներ չկա, որ կարողանան, եւ այլն Կրիստինը զանգեց ասեց, չէ, իրանք չեն կարող այդ պայմաններով կերնալ, բայց այնքան լավ երեխեք էին, ես հիմա էլ եմ ասում, իրանց էլ եմ ասում, այնքան մաքուր աչքերով, իսկ ես երիտասարդների համար գժվում եմ, ով ինչ ուզում ասի, ասի իրանց ասա ես նվեր եմ անում, առանց դրամի կնկարում, 7 օր ասի, ես նվեր եմ անում, Հերմի ջան, գերեզմանոց չեմ տանելու։ Իհարկե։ Բայց ինչքան լավ եմ ես ինձ։ Իհարկե։ Ու իրանք ինչքան լավ իրանց է զգացում։ Եվ իրանք ինչքան թևեր են տալիս նման քայլերը։ Դե շատ մեծ հարց է, այնտեղ վամպիրիզմով ավելի շատ ով էր զբաղված։ Ես իրանք տանում, թե իրանք ինձանից են տարիքը։ Եվ նկարվեցի եւ շատ ուրախ եմ, հրաշալի երեխեք։ Խումբը իրանք ասում են staff։ Ես որպես անգլերեն ասում եմ խումբ։ Հրաշալի խումբ, երեխեքը շատ լավն էին, շատ ընկերական, պրոֆեսիոնալ, շատ Հրանտն էլ եկավ նկարվեց Տոխացյանը։ Իսկ ֆիլմի վերնագիրը Օ պապա, թե օլա պապա, օ պապա։ Շուտով լինելու է էկրաններին, բաց չթողնեք։ Այո, շուտով լինելու է, 26 կամ 27, չգիտեմ։ Այնպես որ ես շատ ուրախ եմ, հուսով եմ որ լավ կլինի, ես չգիտեմ եթե կգնամ պրեմիերային, որտեղ ես չեմ սիրում ինձ նայել, ես նույնիսկ վիդեո որ անում են ներկայացումը չեմ կարողանում նայել, որտեղ ասում եմ լավ, այսպես վատ խաղալ անհնարին էր։ Դրա համար հա չեմ նայում, ես շատ եմ վախենում, ինձ նայելու շատ եմ վախենում։ Իսկ երկրորդը ես պետք է ասեմ, որ մի քանի տարի առաջ շատ մեծ բախտ ունեցա մի հրաշալի դերասանու հետ աշխատել, որին ճանաչում էի, քանի որ իմ մոտիկ ընկերոջ համակուրսեցու, որ 4 տարի միասին մատիտ եւ թուղթ ենք կրծել, այսպես ասած, Սամվել Բաղենյանի, տաղանդավոր դերասան իմիջիայլոց, կինն է Ջուլիետա Ստեփանյան, հա։ Իմիջիայլոց հրաշալի զույգ է, շատ մի քանի հաղորդում առաջ են ինձ մոտ եղել։ Տատիկիս ու պապիկիս են հիշացնում։ Տատս դր, պապս այսպես նստած լսում էր այստեղից, մտնում են դերից դուրս եկալիս, ճիշտ է։ Ու մենք խաղացինք մի ներկայացում անտիկվար Լեռնիկ,
Ես մեծագույն հաճույք եմ ստանում իր այդ վեպի վրա։ Իրենց այնպեսի խարիզմ, այնպեսի մի շունչ գալիս, այնպեսի էներգիա գալիս։ Եվ շատ տաղանդավոր մի աղջիկ իմ նախկին ուսանողներից Սիրանուշ Երիկյանը, Սիրանը մեր հետ խաղում էր։ Հիմա ցավոք Սիրանը մեր հետ չի պիտի գա մեր ճամփորդությանը հաջորդ, որովհետև սերունդ է սպասում։ Ուրիշ աղջիկ պիտի գա, Դոնարա անունով, Դոնա նորից շատ շնորհքով աղջիկ է, ուրեմն մենք սեպտեմբերի 10-ին գնում ենք Հայաստանի երկրորդ մայրաքաղաք Լոս Անջելես։ 3 ներկայացում ունենք 10, 13, 14, 12, 13, չեմ հիշում։ Հուսով եմ, որ անտիկվար Լեռնիկով հուսով ենք, որ լավ կանցնի, շատ ուրախ եմ, որ Ջուլիայի հետ գնում եմ այս ներկայացմանը։ Այնտեղ խաղալու ենք բարեգործականի Դալիճի, իմիջիայլոց ես Դալիճի համար շատ գոհ եմ, հիմա ռեկլամ չեմ անում, բայց ուզում եմ ասեմ։ Արեք։ Չէ, ինչի եմ ասում։ Վերջապես հայերը Դալիճ ունեցան։ Ես անընդհատ լսում ասում եի, չեք ամաչում այդ Ալեքսը գնում եք, որտեղ Ալեքսը գող ավազակներ էին։ Մի հատ այս ուզում էի այստեղ դնել, ասում էին $100։ Այդ բարեգործականի սրա ես շատ վաղուց եմ եղել, շատ էժյար որ թվերին բավականին ողորմելի տեղ էր, բայց հիմա շատ լավ սրա են սարքել եւ այդ սրահում ամսի 10-ին առաջին ներկայացումն է, հետո Հուսանք թանգարանն էլ որ սարքում են այնտեղ լավ սրահ պիտի որ լինի։ Ես իմացա եւ շատ ուրախացա, որ այդպեսի բան են սարքում։ Ընդհանրապես Լոս Անջելեսու հայությանը ժամանակն է սփյուռքահայություն դառնալ։ Ոչ թե Հայաստանից գնացածներ սփյուռք, որովհետև դա թիվա, դա քանակա, դա ուժա։ Ոչ թե sense ամեն մեկը միտեղ։ Ոչինչ, այն ինչ որ այստեղից գնում է, այդ է ուզում ասել, այստեղից շատ բան է գնում, հոգնել են, այդ շատ լավ նշան արդեն։ Այդ շատ լավն է, որտեղ ինչ լավ բաներ են գնում այստեղից, հարգավ։ Իհարկե։ Բայց ով ասես գնում, հոգնել են այդ մարդիկ, լավ քանի ուր գնա անընդհատ փող տան այդ մարդիկ, քանի տեղ գնան։ Ընդ որում բացարձակապես վստահ չի, թե ինչ մակարդակ է։ Ով մի հատ դալիճ է գտնում 20 տեղանոց, 20 հատ աթոռ դնում, $20 հավաքում է, խաղում է, հետո լավ, հետո Ժամանակն է նաև որ լավ ներկայացումները գնան, որովհետև երկար ժամանակ բավականին բարդ էր, թանկ Դրա համար սովետի ժամանակ կար հատուկ կոմիսիա։ Նայում էին, ասում էին սփյուռքը ձեզ պետք չունի, դա սվիդանյա։ Պարոն Դուրյան, թատրոնում ինչ նորություններ են սպասվում։ Թատրոնում հիմա նոր ներկայացում ենք արի կարուսել, որ խաղում ենք Լիայի հետ, շատ շնորհակալ շատ լավ ներկայացում է, միջալոց։ Դուք կարող եք Տոմսերը Բոհեմ թատրոնի ներկայացումները գնել կամ հենց թատրոնի պաշտոնական կայքից կամ փնտրեք եւ on-line գտեք, որ հարթակներում են վաճառվում։ Տոմսարքը դեռ հնարավոր է, չէ՞ գալ Տոմսարքից առնել։ Այդ համակարգը դեռ չենք վերածրել, չէ՞ մեր օրերում։ Ես միշտ ուզում եմ դա շեշտեմ, ամեն տեղ ասում եմ, մեր մոտ բոլոր ուսանողների համար մուտքը ձերի է, ես այդպեսի պայման եմ դրել։ Բոլոր անկապ ինչ պոլիտեխնիկ է բոլոր, միայն թե եթե տեղ չեղավ գեդին եք նստելու։ Մեծ հաճույքով։ Բոլոր ուսանողները, ով որ ցույց տա իր ուսանողական տոմսը, մտնում է ձերի։ Բրավո։ Ես միշտ դա շեշտում եմ։ Ես ինձ շատ երջանիկ մարդ եմ համարում։ Գիտեք Գիտեք ինչի եմ երջանիկ համարում, որովհետև ես անգիտակցաբար ընտրել եմ իմ մասնագիտություն, որը ինձ հնարավորություն է տալիս վայելելու այն մարդկանց, ում ես սիրում եմ։ Ես շատ սիրում եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ այս փառահեղ օրվա համար։ Փոխադարձ շատ շնորհակալություն, հրաշալի մթնոլորտ, շատ համեղեր ամեն ինչ, հրաշալի խումբ։ Աստված դա այսպեսի հաղորդումներ, այսպեսի հարցերը, գիտեք, հարցազրույցները ամեն մարդու բան չի։ Ամեն մարդու բան չի հարցազրույցը։ Պապային է սիրում, թե մամային։ Դա ինչ է, լավ, մեկ անգամ ասում ես, երկու անգամ ասում ես, երրորդ անգամ հոգնում ես արդեն։ Օրինակ ինձ հիմա շատ են ասում, չեք գալի։ Չիմանամ ուր եմ գալի։ Գլով ինչքան է կարելի է պատմել ես Հանդուրյանի տղան եմ, ես Հանդուրյանի տղան եմ, հերը հոգնել հասկացա գլով։ Ինքան լազունի դա սկսել մտածել։ Ուրախ եմ, որ դուք շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Ժողովուրդ ջան, լավ եղեք, առողջ եղեք, խաղաղություն բոլորիս։ Ինչ ասեմ, հաճախեք թատրոն, հաճախեք մշակույթ, մշակույթը շատ կարևոր բան է։
Մշակույթը ահա որ կարևոր, կարող եմ մի հատ վերջի sense խոսք ասել։ Իհարկե։ Գիտեք, ես այն օրը ասեցի մի հաղորդման ժամանակ նորից եմ ուզում կրկնել, որովհետև գտնում եմ, որ սա շատ հետաքրքիր խոսք է։ Մի շատ տաղանդավոր աֆրիկացի, չեմ հիշում որտեղից է, Մալի կարծեմ։ Ռեժիսոր ընկեր ունեմ։ Ինձ հետաքրքիր բան ասեց Փարիզում, ասեց գիտես մշակույթը մեր մոտ ասում են Աֆրիկայում, ամբողջ Աֆրիկայում ընդ որում զեբրա կենթանու վրա այդ գծերն է։ Թե որ գերացկությունն է այդ գծերը։ Հիմա ասում է մի րոպեով այդ գծերը աչքերդ փագի, հանի ու զեբրային պատկերացրա, ինչ կենթանու է նմանվում։ Ավանակ։ Լուրջ։ Մեծ հանի այդ գծերը։ Չէ, լուրջ, մեծ ասած աչքերը փագի, զեբրայի գծերը հանի նայ։ Ես դրա մասին մտածել եմ, ուղղակի մտքումս տեսել եմ արդեն։ Ինչ խոսք։ Շատ։ Ուրեմն թող հասկանան, որ մշակույթը այդ սովետը հասկացել էր։ Մալիում ջազ երաժիշտներ կան, որ իսկապես առանց նրանց նույնիսկ ջազ աշխարհը պատկերացնել հնարավոր չի։ Ջան, սիրում եմ ձեզ, համբուրում եմ ձեզ, իրար սիրեք, սիրեք իրար, սիրեք։ Խնդիրներ կլինեն, հարգավ կլինեն, մարդու կնիկեր են կռվում, բայց դա պատճառ չի, որ չարանաք, բաչիկ, մերսի։ Ձեզ մերսի։ Շատ մերսի։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան գրուպ։ Գործընկերներ Armenia Wine, Կտուր AM։